Արեգակնային համակարգ Բարև, ես Լիլին եմ։ Այսօր միասին ուղևորվում ենք տիեզերք բացահայտելու արեգակնային համակարգը։ Արեգակնային համակարգ Արեգակը և նրա շուրջը պտտվող երկնային մարմինները միասին կազմում են արեգակնային համակարգը։ Այն ընտանիք է, բաղկացած 9 մոլորակներից, որոնց մեծ մասն ունի առնվազն 1 արբանյակ։ Արեգակի շուրջը պտտվում են նաև բազմաթիվ այլ, ավելի փոքր երկնային մարմիններ։ Արեգակը աստղ է, չափերով այն բազմաթիվ անգամ գերազանցում է արեգակնային համակարգի մյուս երկնային մարմիններին։ 9 մոլորակներն են. Մերկուրին, Վեներան, Երկիրը, Մարսը, Յուպիտերը, Սատուրնը, Ուրանը, Նեպտունը և Պլուտոնը։ Մոլորակներն աստղերից տարբերվում են նախ և առաջ նրանով, որ չունեն սեփական լույս, բայց լուսարձակում են, որովհետև անդրադարձնում են արեգակի լույսը։ Արեգակից և մոլորակներից բացի արեգակնային համակարգի մեջ են մտնում գաճաճ մոլորակներ, աստղակերպեր և կիսաստղեր։ Հաջորդիվ մենք ծանոթանանք բոլոր մոլորակներին առանձին-առանձին։